Ժողովուրդ ջան, նախաքննական մարմնից եւ դատարանից ակնկալում ենք արդար։ Ժողովուրդ ջան, նախաքննական մարմնից եւ դատարանից ակնկալում ենք արդար քննություն։ Ձեզ խնդրում ենք, մի տրվեք սադրանքներին, մի տրվեք ապօրինի ցուցումներին։ Վերջը վերջո ճշմարտությունը գտնելու է իր ուրույն տեղը։ Ժողովուրդ ջան, բոլորիցդ շնորհակալություն եմ հայտնում մեր կողքին օր ու գիշեր գտնվելու համար։ Շնորհակալություն եմ հայտնում պարոն Կարապետյանի կողքին գտնվելու համար։ Այս հարցը մեր բոլորի հարցն է։ Սա մեկ, երկու, երեք հոգու հարց չէ, ժողովուրդ ջան, սա մեր սրբության, մեր եկեղեցու, մեր տան հարցն է, ժողովուրդ ջան։ Ես ձեզ խնդրում եմ, միացեք, սա նորից եմ կրկնում, մեր ընտանիքի հարցն է։ Մենք բոլորս հայկական առաքելական Սուրբ Եկեղեցու զավակներ ենք ու դարեր շարունակ, դարեր շարունակ պատրաստակամ են եղել մեր ժողովուրդը, մեր պապերը ու պահել են այդ եկեղեցին։ Մեր եկեղեցին, մեր սրբությունը, ժողովուրդ ջան։ Այս հարցը մեր տան, մեր սրբության եւ մեր եկեղեցու հարցն է։ Նորից շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, բոլորիդ օր ու գիշեր այստեղ լինելու համար։ Կոչ եմ անում, ժողովուրդ ջան, կոչ եմ անում, եկեք միացեք, եկեք միացեք։ Սա մեր տան, մեր ընտանիքի, մեր երեխեքի ու մեր ապագա թոռների հարցն է, ժողովուրդ ջան։ Շնորհակալ եմ։